Բարի օր, Ազատության ուղիղ եթերում լուրերի թողարկումն է։ Ղարաբաղի հարցը համազգային հարց է եւ դավադրությունները այդ հարցի շուրջ բացառվում են։ Երեկ իր Facebook-յան ուղիղ կապի ժամանակ հայտարարել է Նիկոլ Փաշինյանը, շեշտելով, որ Հայաստանի եւ Արցախի իշխանությունների պատկերացումները Ղարաբաղյան հարցի կարգավորման վերաբերյալ նույնական են։ Ավելի քան կես ժամ տևած իր ուղիղ եթերի ժամանակ Փաշինյանը անդրադարձել է իր խոսքով այն քարոշցությանը եւ հրապարակ նետվող թեզերին, որոնց նպատակն է տպավորություն ստեղծել, թե Ղարաբաղի հարցում ինչ-ինչ դավադրություններ են հյուսվում։ Հիմա թեզ են դնում շրջանառության մեջ, որ այ քանի որ կառավարությունը կամ վարչապետը ես անձամ չեն համաձայնվում հանձնել կամ զիջումներ անել կամ կները, եթե շատ կոպիտ ասեմ, չեն համաձայնվում հողերը հանձնել, այն նշանակում է բանակցությունները մտել են փակուղի եւ ահա սկսել են մարդկանց վախեցնել պատերազմով եւ կոնկրետ այդ թեմայով կոնկրետ բյուջեներ են բաց թողնվում, քարոշցություններ են արվում եւ այսպես եւ այլն եւ այսպես շարունակ։ Եվ ինչ եմ ուզում ասել այս կապակցությամբ։ Նախ ուզում եմ ասել, որ մենք պայմանավորվել ենք հետևյալը, որ մենք հասկանում ենք, որ ընդհանուր առմամբ այն իրավիճակը, որ մենք ունենք հայ-ադրբեջանական հարաբերություններում, դրանք իրենց մեջ միշտ էլ վտանգներ պարունակում են։ Բայց ես ուզում եմ ասել, որ այդ վտանգները այսօր ավելին չեն, քան եղել են օրինակ 3 տարի առաջ, 4 տարի առաջ եւ 5 տարի առաջ։ Եվ ընդհակառակը, եթե հիմա մոնիտորինգի ենթարկենք սահմանային իրավիճակը, սահմանային լարվածության աստիճանը, կտեսնենք, որ նախորդ 1.5 տարվա ընթացքում ընդհանրապես լարվածության շատ կտրուկ եւ էական անկում ունենք եւ այդ անկումը տեղի ունեցել Դուշանբեի հայտնի քննարկումների համատեքստում։ Հեսա Դուշանբեին մի հատ հատուկ առանձին անդրադարձ կունենա։ Եվ ինչը չի նշանակում, որ լարվածություն չկա։ Ցավոք, լարվածությունը ընդհանուր առմամբ ոչ այնպիսին, ինչպես 3 տարի առաջ, 4 տարի առաջ, 5 տարի առաջ, շատ ավելի ցածր մակարդակի լարվածություն է, լարվածությունը կա, ներկա է, շարունակվում է, եւ ըստ էության, ցավոք սրտի մենք այսօր էլ ունենում ենք զոհեր։ Սա ինչի համար եմ ասում, ցույց տալու համար, որ ընդհանրապես ոչ մեկ չի ասում, թե Ղարաբաղի հարցը կարգավորել են եւ արդեն վերջ տևական խաղաղ կարգավորում հասած է։ Բայց մյուս կողմից ես կարող եմ արձանագրել, որքան էլ դա տարօրինակ թվա, կարծում եմ, որ բանակցային գործընթացում կա դինամիկա, բանակցային գործընթացում կա բավականին հետաքրքիր դինամիկա, եւ այդ դինամիկան ես լավատես եմ, որ կշարունակվի, այդ դինամիկան կզարգանա, եւ ըստ էության ասել եմ, որ Աշխաբադում նույնպես զրույց ենք ունեցել Ադրբեջանի նախագահի հետ, քննարկում ենք ունեցել, եւ որոշակի դինամիկա կա, որոշակի մտնոլորտ կա փնտրելու, ձգտում, փնտրելու ցանկություն կա։ Հիմա շատ կարևոր է արձանագրել, թե որն է ընդհանրապես մեր ռազմավարությունը Ղարաբաղի հարցում։ Ես մի քանի անգամ այս առիթով ասել եմ, եւ ասել եմ, որ բացառվում են, սիրելի հայրենակիցներ, բացառվում են դավադրությունները Ղարաբաղի հարցում, որովհետեւ Ղարաբաղի հարցը իմ հարցը չի, Ղարաբաղի հարցը խմբի հարց չի, Ղարաբաղի հարցը համազգային հարց է, եւ բանակցությունները վարվում են հետեւյալ տրամաբանությամբ։ Ես ասել եմ, որ Ղարաբաղի հարցի որևէ լուծում պետք է ընդունելի լինի Հայաստանի ժողովրդի համար, Ղարաբաղի ժողովրդի համար, Ադրբեջանի ժողովրդի համար, եւ իմ հիմնական խնդիրն է բանակցային սեղանի շուրջ փնտրել եւ գտնել Հայաստանի ժողովրդի համար, հայ ժողովրդի համար ընդունելի լուծում։ Եվ երբ որ բանակցային գործընթացում կձևակերպի մի այնպիսի լուծում, մի այնպիսի առաջար, որը ես կարող եմ համարել, որ ընդունելի կլինի հայ ժողովրդի համար, եւ ես այդ լուծման վերաբերյալ առաջարկը կներկայացնեմ մեր ժողովրդին, դրա շուրջ համազգային քննարկում ենք կունենանք, եւ որոշումները պետք է կայացվեն, որոշումները պետք է կայացվեն համազգային ֆորմատով, երբ որ բանակցային սեղանի շուրջ այդպիսի
բանաձև ձևակերպվեց, բանաձևը կվերցնենք, կգանք մեր ժողովրդին կներկայացնենք։ Կրկին ուզում եմ արձանագրել Արցախի իշխանության եւ Հայաստանի իշխանության պատկերացումները Արցախի հարցի կարգավորման վերաբերյալ նույնական են, եւ սա կարևոր չափազանց կարևոր արձանագրում է, եւ այլ կերպ ուղղակի չի կարող լինել։ Եւ այս թեմայով որևէ շահարկում ուղղակի ծիծաղելի է։ Վաղը Երևանում տեղի կունենա ՀԱՊ քաղաքական ասամբլեայի նիստը, դրա նախորդին այսօր կլոր սեղան անցկացվեց ՀԱՊԿ-ի դերը տարածաշրջանային անվտանգության ապահովման գործում թեմայով։ Կլոր սեղանի մասնակիցներից պաշտպանության նախկին նախարար, երկրապահ կամավորական միության փոխնախագահ Վաղա Շաքարությունյանը պատասխանել է լրագրողների հարցերին։ Շատ դեպքերում գազմանկերության անդամ պետությունները հակառակորդ երկրին զենք են վաճառում, նաև ապրիլյան պատերազմն է հիշատակում այս մասով։ Արդյոք դա խնդիր չի, լուրջ խնդիր չի, որ պետք է խոսվի հայկական կողմից։ Ես կարծում եմ դա խնդիրը, լուրջ խնդիրը, որտեղ այստեղ մի բան կա։ Երբ որ մենք խոսում ենք ՀԱՊԿ կոլեկտիվ անվտանգություն, մենք պետք է հասկանանք, որ այդ հիմքում դրված է մի օրենք, որ սպառնալիքը մեր պետության համար, դա սպառնալիքը բոլոր պետությունների համար։ Եվ պետությունները չպետք է գործեն եւ անեն քայլեր, որը ուղված կլինի որը մեր պետության ռազմական անվտանգության դեմ։ Զենք վաճառելը դա գործում այդ դրամաբանության մեջ, բայց այդտեղ նյուանսներ կան, որը պետք է հաշվի առնես, ասենք թե մի պարագայում դա ապահովում է բալանսը, մյուս պարագայում հակառակը խախտում է այդ բալանսը, այնպես որ կան այդպիսի խնդիրներ, պետք է խոսվի եւ լուծում գտնվի, որը թույլ չի տալիս գործել այդ ուղղությամբ։ Լրագրողական հետաքննություններով զբաղվող Bellingcat կայքը հետազոտել է Google-ի քարտեզների վերջին արբանյակային նկարները եւ պարզել, որ Ադրբեջանը իր դիրքերը առաջ է տարել եւ 4 նոր հենակետ ստեղծել Վրաստանի տարածքում՝ Հայաստանի, Վրաստանի եւ Ադրբեջանի սահմանների հատման հատվածում։ Ադրբեջանը վերահսկողություն է սահմանել Վրաստանի տարածք հանդիսացող ընդհանուր առմամբ շուրջ 200 հեկտար կազմող սահմանամերձ ծողակտորի նկատմամբ, պնդում է բաց աղբյուրների վրա հիմնված լրագրողական հետաքննություններով զբաղվող Bellingcat կայքը։ Հետազոտելով Google-ի կողմից արված վերջին արբանյակային լուսանկարները, Bellingcat-ը պնդում է, որ այս տարվա ապրիլին Ադրբեջանի սահմանապահ զորքերի հենակետեր են հայտնվել Հայաստանի, Վրաստանի եւ Ադրբեջանի պետական սահմանների միացման կետ հանդիսացող Բաբաքյան Լեռան վրացական հատվածում։ Bellingcat-ի հոդվածագիր Մասիս Ինգիլիզյանը հիշեցնում է, որ դեռ օգոստոսին ադրբեջանցի պաշտոնյաներն ու Բաքվի մամուլն ազդարարել էին, թե հայ-ադրբեջանական պետական սահմանի Ղազախի հատվածում կարողացել են բարելավել մարտական դիրքերը։ Կայքը մասնավորաբար հիշեցնում է Ադրբեջանի սահմանապահ զորքերի շտաբի պետ գեներալ-մայոր Էլչին Իբրահիմովի օգոստոսի 16-ին ասված խոսքերը, թե մեջբերում ադրբեջանցի սահմանապահներին հաջողվել է շփման գծում առաջ շարժ վել մի քանի ուղություններով եւ դիրքեր զբաղեցնել ռազմավարական նշանակություն ունեցող բարձունքների վրա։ Bellingcat-ի հեղինակը, չժխտելով ադրբեջանական առաջխաղացման փաստը, միաժամանակ ընդգծում է, որ այն իրականացվել է ի հաշիվ երրորդ պետության Վրաստանի։ Bellingcat-ի կողմից հրապարակված արբանյակային լուսանկարներից պարզ է դառնում, որ ադրբեջանի սահմանապահ զորքերն առնվազն 4 նոր հենակետեր են ստեղծել այս հատվածում, որոնք 140-ից 370 մետր հեռու են ադրբեջանի բուն տարածքից և փաստորեն գտնվում են Վրաստանի Քվեմոքարտլի երկրամասում՝ Կիրաչ Մոալոգյուղի դեմ դիմաց։ Ավելին, ըստ Bellingcat-ի հոդվածագրի, Վրաստանի տարածքում ստեղծված ադրբեջանական հենակետերից մեկը Բաքու, Գյանջա, Թբիլիսի մայրուղու վրա գտնվող վրացական Կարմիր կամուրջ սահմանային անցակետից ընդամենը 380 մետրի վրա է, գերիշխող բարձունքի վրա։ Այս նոր տարածքներն ադրբեջանին մարտավարական առավելություն էին տալիս Հայաստանի հանդեպ։ Հետագայում, սակայն, հայկական կողմը եւս հայտարարեց, որ պետական սահմանի այս հատվածում կարողացել է 140 հեկտար հավելյալ տարածքի հանդեպ վերահսկողություն սահմանել, ինչը չեզոքացրեց ադրբեջանական առաջխաղացումը, գրում է Bellingcat-ը, նշելով, որ հայկական ուժերը եւս առաջացել են Բաբաքյար Լեռան գագաթի ուղությամբ։ Կայքը, սակայն, չի հստակեցնում, արդյոք հայկական ուժերը ադրբեջանցիների օրինակով դիրքերը բարելավել են Վրաստանի հաշվին։ Սահմանադրական դատարանի դատավոր Վահե Գրիգորյանը կարծում է, Հայաստանում առկա սահմանադրական ճգնաժամի լուծման լավագույն ձևը նոր դատավորների ընտրությունն է, սակայն ամեն ինչից առաջ այս իրավիճակին իրավաքաղաքական գնահատական պետք է տրվի ազգային ժողովի կողմից։
Ինչ արժեքների մասին է խոսքը, եկեք բաղդատենք այդ սահմանադրության իրականության ապահովման սահմանադրական առաքելության բովանդակությունը։ Այդ առաքելության բովանդակության մեջ առաջնահերթության պաշտպանության ենթակա է Հայաստանի Հանրապետության ժողովրդավարությունը։ Եվ ինչպես ես իմ մոտեցումներում ես հրապարակել եմ, սահմանադրական դատանը գլխովին ձախողել է իր այդ կարևորագույն գործառույթը։ Այսինքն Հայաստանի ժողովուրդը այլևս հնարավորությունը ձեռքբերել ինքնիր իշխանությունը և հանրաքվեների միջոցով անմիջական ժողովրդավարություն իրականացնելու։ Եվ սա զուտ միայն քաղաքական փոփոխություն չէ, եւ կրկին մենք վերադառնում ենք իրավաքաղաքական գնահատականին։ Իսկ որն է եղել պատճառը, որ 2018 թվականի դեկտեմբերին է միայն Հայաստանի Հանրապետության ժողովուրդը ձեռք բերել այս հնարավորությունը։ Չնայած 30 տարվա պետություն ենք, այս 30 տարիներից առնվազն 2.5 տասնամյակ մենք ունեցել ենք սահմանադրական դատարան, առնվազն բոլոր 30 տարիների ընթացքում մենք ունեցել ենք հսկայական ընտրական վարչարարության համակարգ, իրավապահ մարմիններ, որոնք հագեցած են եղել ողջ գործիքակազմով ապահովելու համար ժողովրդի ազատ կամ արտահայտությունը, մինչդեռ վերջին 2 տասնամյակի ընթացքում առաջին անգամ է ժողովրդը դա կարողացել անել։ Եվ այստեղ, երբ որ մենք նայում ենք այդ ընտրական համակարգի ողջ բուրգը, դրա գագաթին գտնվել է սահմանադրական դատարանը։ Եվ սահմանադրական դատարանն է գլխավոր պատասխանատուն։ Եվ ես սխալված չեմ լինի ասել, առաջնային պատասխանատուն ընտրությունների են որակի համար, որոնք 20 տարի պատուհասել են մեր ժողովրդավարությանը։ Եվ երբ խոսքը վերաբերվում է սահմանադրական դատարանի ճգնաժամին և սահմանադրական դատարանի դեմոկրատական լեգիտիմության խոցերին, այստեղ խոսել ընդամենը քաղաքական փոփոխությունների դեպքում դատական իշխանության կազմի փոփոխություն պիտի չլինի շատ բանալ, թեկուզ և ճիշտ ձևակերպումներով։ Այս պահին լրագրողների հարցերին պատասխանում է պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը։ Դրվար ամսներին, բայց ես խնդրում եմ դրա վրա ինչ անընդհատ ես կրկնում եմ հետ, ոնց որ հավատը քիչ է, հա։ Չէ, այդպես էլ նախատեսված է և ես միշտ նույն ժամկետների վերաբերել եմ ասում։ Այսօր Հայաստանի Հանրապետության զինված ուժերը ձեռք են բերում մեծամասամբ նոր զինատեսակներ, նոր արդիականացված զինատեսակներ 2019 թվականին և 2020 թվականին և պայմանագրային և վարկային ծրագրերի միջոցով ձեռք են բերվելու միայն ու միայն նոր և արդիական կարողություններ տարբեր երկրներից, մտքում 4 երկիր պահեք։ Ռուսական ռազմաբազայի արդիականացման հետ, այո, կոնկրետ սպառազինության արդիականացման մասին է խոսքը, թե նաև կադրերի թիվի արդիականացումը։ Այսօր ռուսաստանյան 102-րդ բազան, որ տեղակայված Հայաստանի Հանրապետություն, և արդիականացվում է սպառազինության տեսանկյունից և իր նյութատեխնիկական ապահովմամբ, նաև զինծառայողների կենցաղային պայմանների բարելավման առումով։ Թվականակի օղատարածքի ավելացումներ չեն լինելու, որովհետև ավելի շուտ լինում են տարբերակումներ, ինչ որ տարածք տրամադրվում է, ինչ որ տարածք արդեն չի օգտագործվում, անցնում է պաշտպանության նախարարությանը, բայց այդ բոլոր տարածքները մնում են Հայաստանի Հանրապետության տարածք, դա ուղղակի տրվում է օգտագործման համար, ռուսերեն ասած «պользование»։ Պարոն նախարար, 2020 թվականին կարող ենք վստահաբար ասել, որ այս նոր ճաշարանները կլինեն բոլոր զորամասերի։ Ես մենք արդեն մոտավորապես հասել ենք 38-40%-ի և պլանը այնպիսին է, որ 2020 թվականին պետք է ավարտենք մեր գործողությունը և սկսենք նաև առաջնագծի ապահովումը։ Նախարար, Նիկոլ Փաշինյանը երեք Facebook-յան իր ուղիղի միացման ընթացքում ասաց, որ առաջին անգամ է, որ 1.5 տարվա ընթացքում այդքան կարճ ժամանակատվածում այդ չափ բարեփոխումներ են տեղի ունենում զինված ուժերում։ Դուք նախկինում էր փոխնախարարի պաշտոնն եք զբաղեցրել, իսկապես համեմատության մեջ այդպիսի արագությունները մեծացել են, արագությունները շատ մեծ են հիմա այս պահին։
Բոլոր եւ կենցաղային ապահովման զինծառայողների եւ նյութատեխնիկական ապահովման սպառազինության ապահովման պայմանավորված ինչու չկար այդ արագությունը բարձր տրամադրվածությամբ Չէ, տես բան չկա, նախկինում էլ են եղել գործընթացներ, վարչապետը խոսել է կարճ ժամանակահատվածի համար, որը որ իրականում կարճ ժամանակահատվածում բավականին մեծ փոփոխություններ են կատարվել, բայց այնպես չի, որ զինված ուժերը չեն դոփել տեղում։ Շատ լավ, պարոն նախարար, դուք պատրաստ եք գալ ժամանակավոր քննիչ հանձնաժողով ապրիլյան պատերազմի այդ իրադարձությունների։ Երկե, որովհետեւ խնդիր չկա։ Արդեն կա, կանչվել եք, հա, արդեն Դերևս ոչ։ Իսկ ի վերջո ինչ եք կարծում, պարոն նախարար, այս քննիչ հանձնաժողովի աշխատանքների արդյունքում Սա բյուջետային քննարկումներին վերաբերում է։ Չէ, կարող է ի վերջո ինչ-որ այսպես անսպասելի բացահայտումներ լինել եւ այլն։ Դուք ինչ եք կարծում, ինֆորմացիա նաեւ ամբողջապես։ Ես չէի ուզենա հիմա որևիցե գնահատական տալ, անսպասելի կլինի, թե սպասելի կլինի, բայց այն, որ պաշտպանության նախարարության համակարգում պարզ է, ինչ է կատարվել, ինչպես է կատարվել, եւ ես ընդհանրապես ակնկալում եմ, որ միա դեպքի անձնաժողով մյուս կողմում լինի, ոչ մի այստեղ։ Ինչ է պարզ, պարոն նախարար։ Այո։ Իսկ պարոն նախարար, այսինքն երբ որ ասում են պայքարի ստացված գումարները ուղղվելու են պաշտպանության նախարարության, այդ մասին Նիկոլ Փաշինյանն էր ասել, ձեր կարծիքով սա արդյունավետ է։ Մեծ ուրախությամբ կընդունենք։ Արդյունավետ գործիք կարող եք դիտարկել եւ միջև այժմ որևէ ցանկացած ոչ բյուջետային հավելում մեր հնարավորությունների բարձրացմանը իհարկե որպես պաշտպանության նախարար ես դրական եմ գնահատում։ Պարոն նախարար, ես ունեմ ասել պաշտպանության նախարարին ինչ հերթ։ Ու միշտ եղել է դա։ Ապրիլյան պատերազմի մասով որոշվել պարզ է ձեզ մոտ ձեր կողմում։ Ինչ է պարզ մասնավորապես եւ պետք է լսի միջազգային։ Ես մեկ անգամ եւս կրկնում եմ, որ բոլոր ասեկոսները Եվ բանսարկությունները, որոնք որ գոյություն ունեն եւ անհասկացողության հասարակության մեջ, որոնք որ կապված են ապրիլյան գործողությունների հետ կապված, դրանք կփառատվեն։ Նախարարություն, այսինքն դուք բացառում եք դավաճանը։ Կան խնդիրներ եղել են նախորդ իշխանությունների կողմից հատկապես նրանց պատասխանատվության եւ մեղավորության խնդիրներ եղել են, որոնք որ պիտի չլինեն եւ այս անձնաժողովը տարվա վերանում։ Ես չեմ կարող ասել անձնաժողովը ինչ կվերանայի, բայց այն ինչ որ կկատարվի, արդյունքը ես ակնկալում եմ դրական, որը որ ավարտ կտա այդ բոլոր խոսակցությունները։ Այսինքն նախարարության համար ստերության անձնաժողովը բացահայտում չի անում, ես ճիշտ հասկացած եմ։ Այսինքն ձեր համար ամեն ինչ պարզ է, դուք սպասում եք, որ հանրության համար ամեն ինչ պարզ է։ Որտեղ հետազոտություն նաև պաշտպանության։ Կարելի է այդպես գնել, այտենց ավելի շուտ այդպես, այո։ Ինչ է ձեզ համար պաշտպանության համար, ինչ բացի չկա։ Այսինքն ինչ ձեզ համար պարզ։ Դուք հասկանալ ապիլյան այս հանձնաժողովը։ Իմ համար պարզ է, որ դա եղել են դավադիր գործողություններ հակառակորդի կողմից։ Մեր կողմից թերացումներ, գիտեմ, հայկական կողմից եղել են թերացումներ, որոնք որ վերլուծվել են եւ մենք դրա վերաբերյալ քաջատեղ ենք։ Իսկ դավադիր վարկածը, որ եղել է պայմանավորված թերացումներ, պարոն Տոնոյան։ Բազմաթիվ, չեմ։ Մենք հարցերը կան ներգերատեսչական խնդիրներ, որոնք որ լուծվում են, եւ կան այդ ներգերատեսչական խնդիրների հանրայնացման հարցեր։ Ներգերատեսչական խնդիրները լուծում են ծառայողական եւ գաղտնի եւ հուշ գաղտնի գործընթացների եւ վերլուծությունների միջակայքում հանրայնացման համար խնդիր դրված չի եղել։ Բայց դա հիմա այսօր հանրայնացվում է եւ ես կարծում եմ, որ ժամանակալ անց հնարավոր է դա եւ կարծում եմ, որ օգտակար է լինել։ Ես այսինքն ի՞նչ նշանակում կարող է։ Այո, ես պաշտպանության նախարարի առաջի տեղակալն եմ եղել եւ եթե իմ գործունեության մեջ որևիցե խնդիր է առաջանալու, որը անձնաժողովի ուշադրության կենտրոն պետք կլինի, պարոն նախարար, Նիկոլ Փաշինյանը երեկ անդրադարձավ այն խոսակցություններին, որ ինքը թուլացնում է, վարկաբեկում է գեներալիտետին, հաշվի առնելով այն քրեական գործերը, որ տարբեր գեներալներին ներկայացնում։ Այսպեսի բան, ինձ թվում է, որոշ ինչ-որ
խոհանոցային խոսակցություններ, որոնք որ կուտակվում են եւ հասնում են վարչապետին, իր մոտ տպավորություն է ստեղծվում, որ ինչ որ գեներալի ծետի մոտ կա դժգոհություն։ Իսկ բան կարող է կան գեներալներ, որոնց մոտ կա այդ մտահոգությունները, կարող է, բայց այն ինչ որ արվել է այս վերջի տարին, այս 1.5 տարվա մեջ, ես չեմ կարծում, որ գեներալի ծետի մոտ պետք է դժգոհություն առաջանա։ Իհարկե դա մտահոգում է, բայց ես կարծում եմ, որ դա նաև որոշակի մեր, այսպես ասած, բարձրագույն հրամանատարական կազմի տոնուսի մեջ է պահում։ Իսկ սահմանը ինչ վիճակ է նախորդ լարված էր, թե Արցախում եւ թե Հայաստանում եղել են որոշ լարվածություն, շատ կարճաժամկետ, որը որ կարգավորվել է այս դեր չեմ տեսնում։ Այսինքն Պաշտպանության նախարարի հարցազրույցին, ասուլիսին, ճեպազրույցին կարող եք հետևել մեր Facebook-յան էջում զուգահեռ հեռարձակմամբ, մենք շարունակենք թողարկումը։ Ավելի վաղ արտակարգ իրավիճակների նախարար Ֆելիքս Ցոլակյանն էր այսօր ազգային ժողովում պատասխանում լրագրողների հարցերին եւ նա հերքել է լուրերը, թե կարող է հենց ինքը նշանակվել ազգային անվտանգության ծառայության պետ։ Լավ է, չէ՞, իզուր բաները դրանք չի դեմով է, պետք է նստում մատին նայում բաները ասում, այդ ես չեմ, հետո մի բան էլ ասեմ, անընդհատ շեշտադրում, որպեսի փարատվի այդ բանը, չի դեմ ինչի, անցած անգամ մամուլի ասելուց ժամանակ ինձ հարց տվեցին, ասին Վանեցյանին դու չեք հրաշխավորել, ես ասեցի այո, ես եմ հրաշխավորել, բայց հետաքրքիրն է, որ ես չեմ հրաշխավորել ԱԱՀ տնօրենի պաշտում, ես հրաշխավորել եմ, դա շատ վաղուց եղել, որ ինքը ընդունվել է համակարգ։ Եվ պատարոնադի, որ փոխվեց ամեն ինչը, ներգայացվեց ես միսը, ես ասել եմ արդեն պատասխանը դրա, այդ տեսեք հիմա դեպք է եղել իշուր բանալով, չէ։ ՄԱԿ-ի հրապարակված զեկույցի համաձայն Ուկրաինայի արևելքում պատերազմի ընթացքում ավելի քան 3300 խաղաղ բնակիչ է զոհվել, ավելի քան միլիոնը տեղահան են եղել։ Խաղաղություն հաստատելու առաջին քայլը ըստ ՄԱԿ-ի զինված ուժերի եւ տեխնիկայի դուրսբերումը պետք է լինի, սակայն գործընթացն այդպես էլ չի մեկնարկում, կողմերը միմյանց մեղադրում են սադրանքների համար։ Մոսկվան և Կիևը չեն կարողանում համաձայնեցնել Ուկրաինայի արևելքում շփման գծում զինված ուժերի և ռազմական տեխնիկայի դուրսբերման պայմաններն ու ժամկետները։ Չեն կարողանում նաև պայմանավորվել նորմանդյան ձևաչափով բանակցությունների ժամկետների շուրջ։ Մինչդեռ ՄԱԿ-ի հրապարակած նոր զեկույցի համաձայն Ուկրաինայի արևելքում պատերազմի զոհ է դարձել ավելի քան 3000 խաղաղ բնակիչ։ Զեկույցի հեղինակները շեշտում են, թե Դոնբասում ապրող մարդկանց մեծ մասը ցանկանում է խաղաղություն։ Ուկրաինայի արևելքում պատերազմական գործողություններն արդեն 6-րդ տարին են ընթանում զոհվել է 3300 խաղաղ բնակիչ, շուրջ 1 միլիոն մարդ թողել են իրենց բնակարանները եւ տեղափոխվել Ուկրաինայի մյուս շրջաններ։ Զեկույցում ասված է, որ Դոնբասում ապրող մարդկանց անհրաժեշտ է օգնություն եւ այդ օգնությունը պետք է 3 անգամ ավելին լինի, քան այսօր ցուցաբերվում է։ Որպեսզի Դոնբասում լինի խաղաղություն, անհրաժեշտ է հետ քաշել հակամարտող կողմերի զինված ուժերը եւ ռազմական տեխնիկա։ Պաշտոնական Կիևը հայտարարում է, թե կատարել է համաձայնագրի բոլոր կետերը եւ հաջորդ քայլը պետք է Մոսկվան կատարի։ Մոսկվան էլ, որ աջակցում է Դոնբասում պատերազմող հանճատողականներին, պնդում է, թե համաձայնությունները չի կատարում Կիևը։ Մինչդեռ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին անձամբ էր այցելել հակամարտության գոտի եւ ուկրաինացին զինվորականներին պարբերաբար կոչ է անում չկրակել։ Այսօր նախատեսված է, որ ուժերը պետք է հանվեն Պետրովսկի շրջանից Կիևում, հույս ունեն, որ անջատողականները չեն խանգարի ուժերի տարանջատման գործընթացին։ Մինչդեռ ռուսական աղբյուրները ուկրաինական բանակին մեղադրում են նոր հրետակոծության մեջ, Կիևը մեղադրանքը հերքում է։ Ուկրաինական կողմը պնդում է, որ անջատողականերն են դիմում սադրանքներին։ Ուժերի բաժանման գործընթացը նախատեսվում էր սկսել դեռևս հոկտեմբերի 9-ին, սակայն մի քանի անգամ հետաձգվել էր։ Հակամարտող կողմերը միմյանց մեղադրում են համաձայնագիրը խախտելու մեջ։ Երեկ Ռուսաստանի նախագահ մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը հայտարարել էր, թե անհրաժեշտության դեպքում Վլադիմիր Պուտինը պատրաստ է հանդիպել Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին։
Զելենսկու հետ Նորմանդիան բանակցությունների շրջանակներում։ Ռուսաստանի նախագահը սպասում է Նորմանդիան հանդիպման նախապատրաստման աշխատանքների արդյունքներին, երեկ ասել է Պեսկովը։ Ավելի վաղ Ուկրաինայի արտգործնախարար Վադիմ Պրիստոյկոն հայտարարել էր, թե Կիևը կատարել է Նորմանդիան գագաթնաժողով անցկացնելու համար անհրաժեշտ պայմանները և ներկայումս հանդիպման անցկացման օրը կախված է Մոսկվայից։ Հիշեցնեմ, հոկտեմբերին Կրեմլը հերքել էր տեղեկություն այն մասին, թե գագաթնաժողովը տեղի կունենա նոյեմբերի 15-ին, նախատեսված էր, որ այդ օրը առաջին անգամ պետք է հանդիպեն Ռուսաստանի և Ուկրաինայի նախագահները։ Այսքանն էինք նախատեսել այս եթերաժամի համար, թարմ նորություններով կհանդիպենք ժամը 14-ին։Այսինքն, այնտեղ չկան որևիցե շահագրգիր կողմեր։